Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Սնունդը անհրաժեշտ է, որպեսզի բնականon կենսագործունեությունը ծավալվի օրգանիզմում, որպեսզի ծախսված էներգիան լրացվի, որպեսզի մենք սննդից կարողանանք քաղել այն բոլոր օգտակար հատկությունները, որոնք պետք է որ լինեն։ Սրա մասին ենք խոսելու այսօր, ինչպիսի ծառայություններ են մատուցում արագ սննդի կետերը, արդյոք վերահսկում կա թե ոչ, ասում ենք բարի երեկո եւ ձեզ եւ իմ հարգարժան հյուրերին, որոնք արդեն տաղավարում են։ Խոսելու ենք այն մասին, թե ինչ ունենք կամ գուցե ինչ չունենք։ Իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության ղեկավար Բաբկեն Պիպոյան, բարի օր։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի անասնաբուծական մթերքների վերամշակման տեխնոլոգիայի ամբիոնի դոցենտ Տիկին Աննա Դաշտոյան, բարի օր։ Առողջապահության նախարարության առողջապահական պետական տեսչության հիգիենայի բաժնի պետ Տիկին Մարգարիտա Բաբայան, ողջույն։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության ռազմավարության պլանավորման մեթոդոլոգիայի մոնիտորինգի վարչության պետ պարոն Արմեն Վարդանյան։ Եվ մենք տեսնում ենք այստեղ դատարկաթոռ, որը պայմանականորեն կանվանենք հավաքական կերպար։ Այստեղ կարող են լինել այն բոլոր ինստանցիաների ներկայացուցիչները, որոնք ըստ էության պատասխանատու են կամ պետք է որ լինեին։ Բաբկեն, գաղտնիք չէ, որ մենք հայերս, չնայած նրան, որ սիրում ենք ընտանիքում պատրաստել, նաև շատ սիրում ենք փողոցային ուտելիք։ Հետաքրքիր է, արդյոք կան արդեն հստակ ահազանգեր կապված այս կամ այն սննդային օբյեկտի որակի հետ կապված կամ։ Դուք ձեր խոսքում եք շատ կարևոր հարցեր անդրադարձակ ըստ էության, մենք պետք է օգտագործենք այն ամենը, ինչը որ օգտակար է եւ մեր օրգանիզմին հարկավոր է, բայց ցավոք սրտի մենք այսօր հասել ենք արդեն այնպիսի մակարդակի, որ օգտագործում ենք մթերք կշտանալու համար եւ եթե մթերքը անվտանգ է, արդեն բավարար է, այսինքն մթերքի օգտակարությանը անգամ չենք էլ հասնում։ Ասեմ, որ ահազանգերը քչանում են, ահազանգերը ընդ որում քչանում են ոչ թե այն պատճառով, որ խնդիրներն են լուծվում շատ ավելի շատ։ Ահազանգերը քչանում են, որովհետեւ երբ հանրայնացվում է որևէ խնդրեմ, բայց խնդրեմը շարունակում է մնալ, այս դեպքում քաղաքացին հոգնում է նույն ահազանգելուց, այսինքն եթե անցումի տակ վաճառվող fast food-ի մասին խոսվում է բազմիցս, բայց հետո նույն քաղաքացին, որը մեկ անգամ ահազանգել է, անցնում եւ այս նույն պատկերը տեսնում է երկրորդ անգամ, նա այլևս չի ահազանգում, որովհետեւ հասկանում է, որ որպես քաղաքացի ինքը իր գործն արել է։ Ըստ էության միշտ պետք է կարողանալ տարանջատել այս ցիկլը, քաղաքացու հասարակական դաշտի, զանգվածային լրատվության դաշտի, այս ոլորտի գործը ընդամենը խնդրի բարձրաձայնումն է։ Ես հետ համակարծիք եմ միայն մի բայց, ինչու պետք է անպայման ու միայն քաղաքացին բարձրաձայնի, չկան արդյոք համապատասխան ինստանցիաներ, ինչպես եւ նշեցի հավաքական կերպար, որոնք որ պետք է զբաղվեն սննդի վերահսկման հարցով։ Թող լինի նույն fast food-ը, արագ սնունդը, թող լինի անցումի կամ որևէ այլ կետում վաճառվող սնունդը, բայց թող վերահսկվի եւ լինի որակով։ Հասարակական հատվածը թե քաղաքացին, թե զանգվածային լրատվության միջոցը, թե հասարակական կազմակերպությունը ըստ էության կարող է բացառապես բարձրաձայնել խնդիրը, իսկ խնդրին լուծում տվողը դա արդեն համապատասխան պետական մարմիններն են, որոնք պետք է իրականացնեն գործողությունը։ Բաբկեն, մեկ հարց, լավ, ես որպես քաղաքացի շատ մտահոգ եմ նրա մասին, թե ինչ եմ ուտում, ենթադրենք, հա։ Արդյոք ունեմ ես որպես քաղաքացի իրավունք մտնելու խոհանոց տվյալ օբյեկտի կամ ռեստորանի կամ արագ սննդի պատրաստման կետի, մտնելու խոհանոց եւ տեսնելու, թե ինչպիսի վիճակ է կամ ինչ պայմաններում է սարքում։ Ըստ էության ոչ, ասեմ ինչու, չունեք, բայց մարքեթինգային տեսանկյունից չի բացառում, որ որևէ մեկը ինքը ցանկություն հայտնի, որ իր ամենօրյա հաճախորդը կամ իր հաճախորդը տեսնի, որ իր մոտ հիգիենայի իմաստով ամեն ինչ նորմալ է, բայց ըստ դեպքում եւս կան ռիսկեր, այդ նույն տնտեսվարողը պետք է կարողանա ապահովել արդեն ձեր համար համապատասխան հիգիենայի միջոցներ, որպեսզի դուք չախտոտեք այն խոհանոցը, որ պատրաստվում է համապատասխան մթերք, այսինքն եթե իր խոհարարը պետք է ունենա համապատասխան ուրեմն զգեստ, հա, կոշիկներ համապատասխան այդ նույնով պետք է կարողանան ապահովեն ձեզ, որովհետև խոհանոցը դա բոլորի համար նույնն է, այսինքն նույն հիգիենան պետք է պահպանվի, որովհետև դուք հնարավոր է մուտք գործեք եւ վտանգեք արդեն մյուսների մթերքը։ Հասկացա։ Մենք իհարկե արել ենք մեր ուսումնասիրությունը լրագրողի շնորհիվ, կտեսնենք այդ տեսանյութը հաղորդման երկրորդ հատվածին, մինչև այդ ցանկալի է լսել ձեր օբյեկտիվ տեսակետը։ Աննա, գաղտնիք չէ, որ ամենից շատ արագ սննդի կետերից օգտվում են ուսանողները, օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով, եւ ըստ այն, որ ագրարային համալսարանի ուսանողները եւս այդ թիվն են կազմում, մեծ թիվը։ Արդյոք կարողանում եք ուղղորդել նրանց, թե որն է օգտակար սնունդ, որն է վնասակար կամ ինչ որ մի կերպ դա վերահսկելի է ձեզ։
Ասեմ, որ եթե ագրարային համալսարանի ուսանողներին առանձնացնենք, ապա մենք ունենք Բայրամթերքի տեխնոլոգիաների ֆակուլտետ, այդ ուսանողներին ավելի հեշտ է ուղղորդել, որովհետև իրենք սննդի մեջ են եւ արդեն երրորդ կուրսից սկսած իրենք հասկանում են առողջ սնունդ, որակյալ սնունդ, բայց ունենք բազմաթիվ տնտեսագետներ, մեխանիկներ, ինժեներներ, բացատրում ենք ինչպես օգտվել, ճիշտ օգտվել, որտեղից օգտվել կամ որակել։ Նույնիսկ շատերը ասում են, որ ձեր դասերից հետո մենք գնում ենք շուկա եւ կարողանում ենք գնել որակյալ միս կամ որակյալ կաթնամթերք, արդեն տարբերակում ենք որակը անորակից։ Անա, բայց մենք խոսում ենք հիմա վիզուալ որակի մասին, իրականում թե ինչ է ներսում, ինչպիսի մշակումներ են անցնում սկսած քիմիկատներից, մասնագետներ կարող են չիմանալ։ Դա արդեն պետք է երևի միկրոսկոպի վիզուալն էլ որ իմանան, որակեն վիզուալ, արդեն մեզ համար մեծ առաջընթաց է։ Պարոն Վարդանյան, ինչպես է արվում մոնիտորինգ, արդյոք կա վերահսկում, ինչպես է որոշվում խախտումը որն է, կամ ինչպիսի նորմատիվներ կան, որոնցից դուրս այս կամ այն շեղումը համարվում է խախտում։ Եթե խոսենք սննդի անվտանգության ոլորտում, ապա այստեղ գործառույթներ ունեն ոչ միայն գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը, այլ նաև առողջապահության նախարարությունը, տեղական ինքնակառավարման մարմինները որոշակի գործառույթներ ունեն, որը չի կարելի համարել նվազք կամ ոչ կարևոր։ Պետական վերահսկողության տեսակետից, այո, մոնիտորինգը համարվում է որպես գործիք կամ ձև պետական վերահսկողության եւ իհարկե մենք այդ գործիքը ունենք։ Ծառայությունը վերջին ժամանակահատվածում կատարած մի շարք մեծածավալ աշխատանքների եւ օրենսդրական նախաձեռնությունների շրջանակում անցած տարի հասավ նրան, որ ընդունվեցին միանգամից 4 պետական գործողություններին վերաբերող ակտեր, օրենքներ, դրանց մեջ առանձնացնեմ պետական վերահսկողության մասին սննդամթերքի անվտանգության դաշտում օրենքը, որտեղ այդ գործիքները սահմանված են, հատուկ մշտադիտարկումը, եւ քանի որ խոսեցիք մսից, ասեմ, որ հենց կոնկրետ մսի կամ կենդանական ծագման այլ մթերքի վերահսկողության մասով մենք ունենք մշտադիտարկում գործիքը, որը թույլ է տալիս կատարել շուկայում որոշակի ուսումնասիրություններ, հասկանալ իրավիճակը։ Նշանակում մշտադիտարկում, այսինքն գնում ենք, հարցնում ենք, նայում ենք, տանում ենք լաբորատորիա։ Եթե պետական վերահսկողության դաշտից առանձնանանք, մշտադիտարկում դա որոշակի գործողությունը մշտապես, այսինքն որոշակի պարբերականությամբ կատարվող երևույթ է կամ գործողություն է։ Ես բառի իմաստը հասկանում եմ, պարոն Վարդանյան, իսկ մեր համար մեր գործողությունները հետևյալն են, մենք դնում ենք որոշակի հարցերի շրջանակ մշտադիտարկման մեջ, որոնք իհարկե նախատեսված են օրենքով, որտեղ օրենքից դուրս իհարկե կլինի լիազորությունների վերազանցում կամ միգուցե նաև վերահսկողության դաշտի ոչ պատշաճ իրականացում, եւ այդ հարցերի շրջանակում մենք նայում ենք, որոնց մեջ ներառվում են օրինակ հանասնահամաճարակային իրավիճակ, վարակիչ հիվանդությունների նկատմամբ ապահովություն կամ անապահովություն, կատարված գործողություններ հիվանդությունների հայտնաբերման կամ դրանց կանխարգելման կամ վերացման ուղղությամբ, կենդանական ծագման մթերքի մասով անասնաբուժասանիտարական անվտանգություն։ Մենք մի քիչ գալիս ենք ֆորս մաժոր իրավիճակներին, սակայն կենցաղային պայմաններում անհատների հետ շատ ավելի հաճախ են լինում նույն թունավորման դեպքերը կամ սննդի ոչ որակյալ սննդի օգտագործման դեպքերը։ Հիմա դուք արդեն բերում եք ավելի մասսայական, տարբերակները։ Ես կխնդրեի ասեք ձեր վերջին ուսումնասիրությունները, ամենալայնածավալ ուսումնասիրությունները սննդի վերահսկման հարցում։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը վերջին 1-2 ամիսներ ընթացքում իրականացրել է հենց մսի շուկայում մշտադիտարկում անասնահամաճարակային, հատկապես Երևան քաղաքում, թիրախ են ընտրվել հիմնականում մսի վաճառքով զբաղվող տնտեսվարող սուբյեկտները, այդ թվում նաև որոշակի գործառույթներ իրականացնող այլ առևտրի օբյեկտներ, խոսքը օրինակ քաղաքում գործող գյուղատնտեսական արտադրանքի շուկաները կամ մեզ բոլորիս հայտնի գումի շարքը կամ Կոմիտասի շարքում կամ քաղաքի այլ հատվածներում գործող այն տնտեսվարողների շարքն է, որտեղ միանգամից իրականացվում է եւ մսի ձեռքբերում եւ վաճառք եւ այդ ուղղությամբ կատարված գործողությունները թույլ են տվել բացահայտել, իհարկե նորություն չեն դրանք մեր համար, ուղղակի վեր են հանվում եւ որոշակի զգոնություն է հաղորդում տնտեսվարող սուբյեկտներին կապված նրանց պարտավորությունների, պարտականությունների հետ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, իհարկե
Ես ընդունում եմ, որ կան բաներ, որոնք տերմինոլոգիա են պահանջում, սակայն այսքան երկար լսելուց հետո ես վերջը չհասկացա մանրակրկիտ ինչպիսի աշխատանքներ են ծավալվում, որպեսզի կանխվի խախտում ասվածը, որպեսզի կանխարգելվի անորակ սննդի մատակարարումը։ Քիչ հետո մենք անդրադառնանք դրան, մարդկային գործոնն է եթերում եւ այսօր մենք խոսում ենք այն թեմայից, որը միշտ է հրատապ՝ առողջ սնունդ, օգտակար սնունդ եւ ամենակարևորը չվնասող սնունդ։ Գոնե եթե այն երկու գործառույթը չկան, վերջինը որ չլինի։ Կարճատև դադարից հետո կշարունակենք։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք սննդի վերահսկողության, առողջ սննդի գոյության եւ նրա առհասարակ նրա մասին, թե մենք որքանով ենք կիրթ, որպեսզի կարողանանք ճիշտ ընտրել ճիշտ սնունդը, համապատասխան սնունդը։ Մի այսպիսի հարց բոլորիդ դրսում, արագ սննդի կետերից կամ ռեստորաններից կամ դրսի փողոցային սննդից հաճախ եք օգտվում, Բաբկեն։ Ես եկեք ասեմ էլի, մենք կրթությանը սպառողի, ես շատ քիչ եմ օգտվում, բայց եկեք առաջինը փաստենք մեկ կարևոր բան։ Սպառողի հիմնարար իրավունքներից մեկը դա ընտրության իրավունքն է։ Կրթված լինելու, կրթություն ստանալու իրավունքը եւ ընտրության իրավունքը տարբեր են իրարից, այսինքն չի բացառվում եւ հաճախ նաեւ այդպես է լինում, ես սպառողը շատ լավ գիտի, թե ինչ չպետք է ձեռք բերի, բայց չունի ընտրության իրավունք։ Այսինքն եթե մենք դիտարկենք, օրինակ, ուսանողական ուսանողի կարգավիճակում, հա, որը ուսանում է կամ պայմանական ագրարային համալսարանում կամ բժշկական համալսարանում, նա երբ դուրս է գալիս, ստիպված է օգտվել կամ բուֆետից, որը գործում է բուհի ներսում, կամ հարակից տարածքում գործող կերպակներից կամ հանրային սննդի օբյեկտներից։ Նա կարող է իր հետ տնից բերել նախաճաշ։ Ասեմ ձեզ, մենք հասկանում ենք, որ դա իրական չէ եւ ըստ էության նա պետք է ձեռք բերի մտերք, ոչ թե տնից բերի, այլ ձեռք բերի մտերք եւ ձեռք է բերելու այն ինչ առաջարկվում է եւ եթե սպառողը ընտրում է, շատ հաճախ լինում են դեպքեր, երբ ընտրում է ապրանք, որը գիտակցում է, որ հարկավոր չէ ձեռք բերել, բայց չունի դրա հնարավորությունը։ Եվ շատ կարևոր է, որպեսզի սպառողի համար ընտրության հարցել անգամ չառաջանա, այսինքն հանրային սննդի օբյեկտից օգտվի թե չօգտվի, բացառապես գործի հետևյալը, ես ցանկանում եմ fast food, թե չեմ ցանկանում fast food, ելնելով առողջական տեսանկյունից, թե որքանով առողջարար, անվտանգության հարց անգամ չպետք է քննարկվի, այսինքն մենք էականորեն մի քանի իրականություն ենք տարանջատում։ Fast food ընդհանուր ենք քննարկում, թե fast food օգտագործել թե չէ, թե այն fast food-ը, որի վրա ճանճ կա նստած։ Թե այն fast food-ը, որը գրեթե փողոցային վաճառքի է նման նրա իրաց։ Մենք դուք խոսում եք fast food-ի մասին, բայց կան ռեստորաններ, որտեղ էլի հետևում գտնվող խոհանոցը այնպիսի վիճակում է ու այնպիսի պայմաններում, որ դու զարմանում ես ձեզ չեմ ուզում անուններ տալ, բայց Երևանի ամենախոշոր պիցերիաներից մեկի խոհանոցը պիցայանոցից բավական դուրս գտնվում է փողոցում գարաժի մեջ եւ գարաժից դուրս են գալիս փողոցով շենքի բնակիչների արանքով անցնում են 5-10 մետր նոր մտնում են խոհանոց։ Եվ նման օբյեկտ Հայաստանի Հանրապետությունում կարողանում է գործել դրա կարող եմ բերել Իտալիայի կամ Իսպանիայի օրինակներ, երբ ռեստորանը գտնվում է փողոցի մյուս կողմում եւ խոհանոցն էլ է այնտեղ եւ մատուցում են ուտեստը լրիվ փողոցի հակառակ կողմում, այսինքն բաց վիճակում փողոցում շենքերի արանքում, որտեղ վառարան ծուխ գալիս է մթերքը վրան։ Փաստորեն։ Լավ, ես ինչու եմ հարցնում, դուք օգտվում եք փողոցային սննդից։ Գրեթե ոչ։ Գրեթե ոչ։ Ինչու՞ չեք վստահում, թե չեք սիրում ուղղակի։ Դե ժամանակ չունեք։ Բոլոր տարբերակները կա, ուղղակի հնարավոր ռիսկերից խուսափելու համար չեմ օգտվում։ Տիկին Մարգարիտ, դուք։ Ես ընդհանրապես չեմ օգտվում եւ խորհուրդ եմ տալի ոչ մեկի չօգտվել։ Բայց եթե ուսանող է, ինչպես կարող ենք խորհուրդ տալ, սոված մնա։ Դե համենայն դեպս պետք է գոնե օգտվել այն տեղերից, որտեղ մինիմալ հիգիենայի պայմանները պահպանված են։ Այ հենց դրա մասին էլ այս պահին ես ուզում եմ խոսել։ Մեր լրագրողը, ինչպես ես խոստացել էի հաղորդման սկզբում, շատ հետաքրքիր մոնիտորինգ է իրականացրել ինքն իրենով, հա։ Նա եղել է քաղաքի տարբեր հատվածներում գտնվող տարբեր սննդային կետերում եւ տեսել է ու հետեւել է ինչպես են ոչ միայն պատրաստում, այլև պահպանում։ Ինչպիսին է արդյունքը կիմանանք հենց այս պահին ու շատիր նայեք, խնդրում եմ այս տեսանյութը։ Մենք Արմենիա հեռուստաընկերությունից ենք, Սյունիքի պետական տեսչությունից եւ քաղաքապետարանից տեղյակ են։ Շփվում ենք այսպես արագ սննդի կետերը ու փորձում նկարել ինչ պայմաններում է պատրաստվում ուտելիքը։ Կարելի է նկարել։ Այս միշտ սենց բաց է լինում, հա։ Ինչ է։ Այս ուտելիքները որ բաց թողել։ Սենց էսի հենց հիմա անում եմ։ Այն
Մենք ֆոտոկապնենք քեզ։ Ոչինչ։ Ես ինքս sense-ով նկարեմ, հա, որ այնտեղ ցույց տանք։ Այս Z-ը ամեն օր արածվում, սև չէ։ Հա, ինքը ամանից է, երևի թե ամեն օր փոխում եք։ Ամեն օր փոխվում է, Z-ը վերևից է, այո։ Լավ։ Խմորը պատրաստում ենք սրա մեջ, ամանները մաքուր, դրսով, ներսով, հիմա այս ինքը դրոժը արած, որ շուտ արագ դեպով լինի։ Կարտոշկային էսա զիշան, մամիդի մակնի, Մի րոպե, ես բացեք։ Այդ կամաքրվի պատրաստվի, չիբուրեկի խմորը հենա ակուրատնի դրված է, որ հենց բանդինի ուզե, սելապան դրված է, որ չվանա, ճանչ-մանչ գոյություն չունի նայեք, մնացած բաները սանդալանում է։ Մաքուր ակուրատի պատրաստվում։ Այս էլ չեք փակում, հա, ինքը սենց դրվում է ամեն ինչը։ Մենք հիմնական ցելոֆանով չենք փակում, որտեղ պաների մեջ հոտ կգրել, այդ փակելուց դրա համար ինքը բանը դուրս է գալիս, հետո հոտ չի։ Իսկ ինչ միս եք օգտագործում։ Որ ասում են շուկայից։ Մենք կարող ենք ձեզ ասենք, թե ում մոտից ենք վերցնում, տանենք ցույց տանք։ Տեղական միս է, ոչ թե ներգրված։ Իսկ ստուգումներ բարբերաբար լինում են, թեկուզ սննդի պետական դաշնությունից մենք ամիջով բան։ Ամեն օր Աշոտը Սա դրված է փոշը չլինելու, ներսը չբան անելու, դե ներսը փոշը չկա, բան չկա։ Աշոտին ճանաչում եք դուք։ Այո։ Աշոտը ձեր ընկերն է։ Վերահսկողը ձեր ընկերն է, լավ, հաճելի է։ 18 տարի այստեղ եմ, ես գիտեմ Սարենանգի։ Ինքն ես գիտեմ, մի օր չոր ասեմ չեմ իմանալ, այդ իմաստով չէ։ Ինգերության հաշվի։ Բայց ճանճերի դեմ ինչ-որ բան կարում եք, անեք, թե չէ։ Ճանճերի դեմ կարում եք, պայքարեք, թե չէ։ Հա, այստեղ մի հատ թռնում է։ Այդ նոր եկավ, քո հետ եկավ հաստատ։ Ճանճը հարաբերս չի լինում, այդ մի հատկա երևի բացեր ներսը։ Իսկ ձեթը փոխում եք։ Անպայման։ Ամեն օր։ Այո։ Հենց այսօր ենք կարել։ Ձեր մոտ էլ այնքը սև գույնի, չնայած որ այսօր եք փոխել։ Չես։ Գույնը սև է։ Նոր փոխեցինք փոխել։ Ատարի ձեթերը գույնն ասե, որ մնացած է կանջավը երցնի քսերտում։ Տերը այստեղ չի, ես իրավունք չունեմ ցավոք տանեմ։ Հաջորդ անգամ եթե գաք ինքը այստեղ լինի, ես աշխատող եմ, ես իրավունք չունեմ։ Հասկանում եմ, մենք ընդհանրապես պիտի սանիտարահիգիենիկ պայմանները նայենք, չի կարելի։ Օրինակ սա ահա այսպես Սա իհարկե այն ամենաքիչ բանն է, ինչը մենք կարող էինք նկարել եւ ցույց տալ։ Պարոն Վարդանյան, հանրային սննդի օբյեկտների դասակարգման եւ դրանց ներկայացվող պահանջներում նշվում է, որ հանրային սննդի օբյեկտը պետք է ապահովված լինի տեխնոլոգիական գործընթացն ապահովող համապատասխան սարքավորումներով, ինչպես նաեւ սանիտարահիգիենիկ համապատասխան պայմաններով։ Հետաքրքիր է, ձեր կառույցի կողմից արդյոք լինում է վերահսկում։ Չէ, մենք տեսնում ենք պատկերը, այդ շատ են այսպիսիք։ Նախ տեղեկացնեմ, որ մենք պետական վերահսկողությունը իրականացնում ենք օրենքի շրջանակներում, Մենք էլ էինք օրենքի շրջանակներում։ Հիմնականը դա ստուգումներն են, որոնք կարգավորվում են ստուգումների կազմակերպման անցկացման մասին օրենքով, այդ օրենքի համաձայն բոլոր պետական մարմինները, այդ թվում սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը յուրաքանչյուր տարվա համար սահմանում է ստուգումների տարեկան պլան, որտեղ ռիսկերով պայմանավորված նախատեսվում են ստուգման ենթակա տնտեսվարող սուբյեկտները, այդ թվում նաև հանրային սնունդ։ Հաշվի առնելով օրենքի պահանջը, որը պայմանավորված է բարձր, միջին կամ ցածր ռիսկային սկզբունքներով եւ դրանց համամասնորեն ստուգման պլանում ներառվող տնտեսվարող սուբյեկտներով, հանրային սնունդը իհարկե որպես բարձր ռիսկային գործունեություն, ինչպես նաև ոլորտ ներառվում է։ Պարոն Վարդանյան, կներեք էլի, ես շատ ուշադրությամբ ձեզ լսում եմ, բայց վերջին պատասխանները չեմ ստանում, գիտեք։
ես չեմ կարծում, որ պրակտիկ գործունեությամբ ինչ է արվում։ Ես ներողություն եմ խնդրում, ենք անընդհատ խոսում ենք քաղցկեղի մասին, խոսում ենք ֆոլաթթվով ալյուր հարստացնելու մասին կամ յոդի պակասի մասին, բայց առաջին ամենամեծ քաղցկեղածին երևույթը վառած ձեթն է, որը փոխվում է մի քանի օրը մեկ, եթե փոխվում է առհասարակ։ Հարցս կոնկրետ է, ինչպիսի գործողություններ են արվում, որպեսզի եթե վերահսկվում է ոչ թե բանավոր, այլ հետագայում այսպիսի պատկերները կանխելու այլ առհասարակ բացառելու։ Կներեք, որ միջնորդում եմ, ինչպիսի ավելի ես ձևակերպել, ինչպիսի գործողություններ եք պլանավորում իրականացնել, որպեսզի կանխվի։ Ինքներդ ասեցիք, այսինքն նոր պետք է իրականացվի, որտեղ մենք պատկերը արդեն տեսանք։ Ժողովուրդ, սա նոր երևույթ չի, որ նոր պլանավոր է։ Այսինքն չէ, վաղուց կա եւ մենք տեսնում ենք, որ վաղուց կա եւ վաղուց մնացել է այսօր, այսինքն հիմա մաքսիմում մենք կարող ենք ասել, թե ինչ արվելու։ Թե չէ, այն որ մենք այսօր պատկերը տեսնում ենք, որ պատկերը այսպեսին է, այսինքն մենք բոլորս էլ հասկանում ենք, չէ, հիմա քաղաքացին նստում է մեծ ու ասում է, այս մարդիկ տեսնում են այնտեղ մի բան նստած, ինչից են խոսում։ Փաստը այն է, որ այսօր ուսանողական տարածքներում հիմնականում ոչ հիգիենիկ վիճակներում մթերքի վաճառք է իրականացվում։ Սա փաստ է։ Հիմա օրենքը թույլ չի տվել ստուգումների պլանը տարին մեկ անգամ, այս էլ հարցի երրորդ չէ, անգամ 13-րդ կողմն։ Ես իսկապես այս տարին մեկ ստուգումը պետք է նրա համար, որ գնաս տեսնես, եթե այսպիսի վիճակա գործունեությունը դադարեցնես։ Ընդամենը։ Մինչև ամբողջապես լրիվ հանձնարարականով կետերը կապահովի, հիգիենիկ նորմերը կապահովի եւ այլն, նոր կաշխատի։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք, որ գաջը քանդած, կիսասվաղած, փայտի կոլկաներով կեղտոտ, սա չէր կարող նախորդ տարի վերանորոգված տաղավար լինել։ Էդ եմ ասում, էլի մի տարվա մեջ թեկուզ տարին մեկ անգամ եթե լիներ վերահսկում եմ, միևնույն է պատկերը չէր լինի։ Հիմա ես փորձեմ լրացնել, պետական վերահսկողությունը չի կարող կատարվել ամենօրյա ռեժիմով, որովհետև դրա լիազորությունը ուղղակի չունի յուրաքանչյուր պետական մարմին։ Տարվա կտրվածքում հնարավորինս ներառելու մոտեցումը կոնկրետ ծառայությունը այո դրել է աշխատանքի սկզբունքների մեջ եւ իրականացնում է։ Եվ բնականաբար պետք է հասկանալ այն, որ ոչ բոլոր տնտեսվարող սուբյեկտները կարող են որոշակի ժամանակահատվածում ամբողջական վերահսկողության ենթարկվել եւ իրավիճակը իհարկե բոլորի համար, որովհետեւ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում այդ գործունեությամբ զբաղվող տնտեսվարող սուբյեկտների թիվը բավականին մեծ է եւ այդ մեծաթիվ գործունեությունը հնարավորինս փոքր ռեսուրսներով եւ ամբողջական վերահսկելու համար պահանջում է տևական ժամանակ։ Օրինակ, Երևան քաղաքում գործող ձեր մատնանշած, եթե միայն վերցնենք ուսումնական հաստատությունների շրջակայքում գործող արագ սննդի, այսպես ասած, կետերը եւ նրանց գործունեությունը փորձենք ոչ թե ստուգել, այլ ուղղակի հասկանալ տիրող իրավիճակը, կարելի է հստակ ժամանակահատվածում սահմանել, թե ինչքան ռեսուրս եւ ինչքան ժամանակ է պետք գոնե մի անգամ շրջայց կատարելու համար։ Պարոն Վարդանյան, էլի լսում եմ ուշադրությամբ։ Միջամտում եմ ներողություն։ Ես երևի ավարտեմ, որ ռեսուրսի խնդիր կա, որը մեկը չի ասում ռեսուրսի խնդիր չդնենք։ Բայց եկեք պետքա բոլորս էլ հասկանանք ու փաստենք մի բան, որ ռեստորանը, որը ճոխ վերանորոգած է, նախորդ տարի սարքել են, արտաքին տեսքից եղա, որ մի քանի միլիոն դոլար փող է ներդրած այս ռեստորանի մեջ։ Այս ռեստորանը անպայման ստուգումների պլանում լինում է եւ գնում ստուգում են, բայց այն սնունդը, որտեղ երեխեքը ամեն օր, ուսանողը ամեն օր, դպրոցական ամեն օր գնում մթերք է առնում, ընդամենը պետք է փողոցում քայլել, տեսնել այս տաղավարը, վերցնել ՀԴՄ կտրոնը եւ ներառել ստուգումների պլանի մեջ, ինչը չի արվել, որի հետևանքով ունենք այս պատկերը։ Ու պետք չի այն ամեն ինչը որ շատ պարզ կարելի անել համաձայնել, որովհետև չի կարելի ասել, որ յուրաքանչյուր պետական մարմին, այդ թվում նաև մենք, տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ այդ ձեր ասած փողոցում քայլելու կամ կտրոն վերցնելու տարբերակը չի կիրառվում։ Ուղղակի կարելի է տվյալ իրավիճակում ընդունել հետևյալը։ Այո, բոլոր պետական մարմինները ունեն որոշակի բազա, բազայի շրջանակներում ունեն որոշակի տեղեկատվությունը իսկությունը հավաստելու կամ չհավաստելու խնդիր եւ դրան զուգահեռ այդ պետական վերահսկողությունը հնարավորինս իրականացում է։ Մեկ հարցակից ներեցեք, դուք մեքենա վարում եք։ Այո։ Լավ։ Երբ որ խախտում եք անում, գալիս է, չէ՞ անմիջապես կտրոնը խախտումի։
Վճարում եք, չէ՞։ Եթե չվճարեք, հետո է եռապատկում Ես ոչ բոլոր դեպքերում եմ Լավ, դատարան եք դիմում, ասենք վերանայում են կամ վճարում եք կամ ոչ, բայց չեք կարող, չէ՞, այդպես առկախ թողնել առանց ստուգման, առանց որոշման։ Ասածը սա է, ինչու ես որպես վարորդ անընդհատ վճարում եմ իմ առած խախտումի համար, որը շատ դեպքերում նաև ոչ հարմար ճանապարհի պատճառով է, սակայն այն մարդը, որը ինձ տալիս է անորակ ու վատ սնունդ, ինձ իմ երեխային, իմ մտերիմներին բոլորիս, նա չի տուգանվում ավելին, չի վերահսկվում ավելին։ Սա մի տարվա պատկեր է, այսինքն եթե թեկուզ տարվա սկզբում այսպիսի սննդային կետերը ստուգված լինեին, միևնույն է, չէին կարող այդ մարդիկ քանդել այդ խոհանոցը մի տարվա ընթացքում այդպես, չէր քանդվի, այսինքն ի սկզբանե այդպես է եղել։ Լավ, եթե ռեսուրսների պակաս կա, ինչպես որ դուք նշեցիք հավանաբար, եւ մարդկային ռեսուրսի եւ աշխատակիցների, հա, չի կարելի արդյոք մոբիլիզացնել եւ կատարել այնպիսի աշխատանք, որի շնորհիվ վերջապես մենք կարողանանք ունենալ մարդկային նորմալ ցիվիլ քաղաքագիրտ 21-րդ դարին վայել պատկեր։ Սա ինչ էր։ Հիմա ես ձեզ պատասխանեմ, ուրեմն եթե վերջին 3 տարվա վիճակագրությունը նայենք, օրինակ 13, 14 եւ 15 թվականներին, 13 թվականին ծառայություն իրականացրել է ոչ միայն մեկ, այլ նմանատիպ մի քանի դեպքեր, ընդ որում ասեմ աշխատանքի ձևը ինչպիսին էր, իրավիճակից ելնելով համապատասխան գրությամբ ծառայությունը դիմել է վարչապետին, ստացել է թույլտվություն, օրինակ Զեյթունի շարքի հանրակացարանների տարածքում գործող եւ քաղաքի մի շարք այլ հատվածներում գործող այ ձեր ասած փոքրիկ հանրային սննդի կետերում իրականացրել ենք ստուգում, որի ընթացքում կիրառվել են վարչական պատասխանատվության միջոցներ։ 14 թվականին։ Այդ որն է տուգանել։ Այո։ Ոչ միայն տուգանք, այլ նաև խախտումների բացահայտում, հանձնարարականների համապատասխան հանձնարարում, դրանց կատարման նկատմամբ նորից շարունակական հսկողություն մինչև համապատասխան իրավիճակի շտկումը։ 14 թվականին եւս կատարվեն եւ այստեղ մենք ավելացրել ենք եւս մեկ ռեսուրս, ոչ միայն ստուգումներ, այլ նաև ուսումնասիրություններ։ Ուղղակի մենք ունենք այստեղ հետեւյալ խնդիրը. եթե ստուգումների ժամանակ մենք կարող ենք կիրառել վարչական պատասխանատվության միջոց, որը մարդուն ի վերջո որոշակի վնաս է եւ պատասխանատվության զգացման բարձրացում է ենթադրում։ Ուսումնասիրությունների ժամանակ մենք նման պատասխանատվության միջոց չենք կիրառում։ Այստեղ շեշտը դրվում է խորհրդատվության վրա, բայց ցավոք Հայաստանի Հանրապետությունում մարդիկ խորհրդատվությունը ձևավորված այսպես ասած կուլտուրայի շրջանակներում կարելի է նաև անտեսել։ Այսինքն մենք կարող ենք 3 անգամ, 4 անգամ սնունդը թունավոր չի լինում, այո, եւ դրա համար մենք ստիպված ենք լինում կատարված ուսումնասիրությունների կամ ձեր ասած մոնիտորինգի արդյունքում, երբ որ շտկումները ի վերջո արդյունքը կամ համապատասխան մակարդակը չեն ապահովում, նորից ստիպված ենք դիմելու համապատասխան վերինատյաններին ստուգում եւ պատժում կատարելու համար։ Մենք խոսում ենք ստուգման պատժելու մասին, ես գիտեմ, որ շատ ձեռներեցներ, որոնք որ ձեռնարկում են այդպիսի սննդային կետեր, լավ կյանքից չի, որ ձեռնարկում են ու ընդհանրապես շատ ավելի ծանր են իրենց կացության մեջ, քան մենք կարող ենք մտածել։ Եվ այդ ավել տուգանքն նրան կարող է իսկապես շատ վնասել։ Բայց նա ինչպես է բացում սննդի կետ, եթե չունի համապատասխան իրավունք, պայմաններ, տեխնիկական եւ այլ լիցենզիան, ով է տալիս։ Դուք շատ լավ հարց Այդ հարցը մեղում է, ամենասկզբում է այդ հարցը։ Ես փոքր անդրադարձ կանեմ։ Մի քանի տարի առաջ, չուզենալով հստակ ժամկետներ նշել, ասեմ, որ հանրային սննդի ծառայությունը լիցենզավորված գործունեություն էր։ Ներկայումս արդեն 2 եւ ավելի 3 տարի հանրային սննդի գործունեությունը այլևս լիցենզավորված չէ։ Լուրջ է։ Կառավարությունը լիցենզավորված գործունեության տեսակներից ուղղակի հանեց։ Գնանք հանրային սննդի կետեր բացենք։ Հետևյալումն է, եկեք մի բան բարձ հասկանանք էլի տրամաբանությունը։ Հիմա սպառողները մեր էսա նայում են, այս հաղորդումը սպառողները նայում են, ասում են մենք այսօր քննարկում ենք սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը կարգավորող օրենսդրությունը, օրենսդրության մասին հաղորդում է։ Խնդիրը հետևյալում էր, մի քանի տարի առաջ վարչապետ Տիգրան Սարգսյանը ձևավորեց այս հրաշալի տրադիցիան մեր երկրում, ասեց գնացինք տեսանք, որ լիցենզավորված է, փողը վերցրել են կեղտոտ տարածքներին լիցենզիա են տվել։ Եկեք լիցենզիան հանենք։ Երբ որ վատ աշխատանքի համար չինովնիկը չի պատժվում, փոխանակ ուրեմն վերցնեն լիցենզիա տվողներին դատեին, որ վատ տարածքին լիցենզիա են տվել։ Լիցենզավորումը հանեցին։ Այս Տիգրան Սարգսյանական փիլիսոփայությունն էր, որը եկավ մեր երկիր պատասխանատվություն չկրելու համար։ Իրականում մենք պետք է բոլորս հասկանանք։ Կա պրոբլեմ, կա պետական մարմին, որը պետք է լուծի այս պրոբլեմը։
Եթե խնդրեմը շարունակում է մնալ, ու այս պետական ապարատը ասում է, որ ինքը ուզում է այս խնդրեմը լուծի, այդ ավելի վատ է պետական ապարատի համար։ Այսինքն մենք չունենք ստանդարտներ, Բաբկեն, մենք չունենք ստանդարտներ, որ խոհանոցը պետք է լինի այսքան մեծության։ Մենք ունենք ամեն ինչ, մենք չենք անում այն գործողությունը, որ գնում ենք, ասում ենք բարև ձեզ, մենք եկել ենք, քանի չես համապատասխանում, չես աշխատելու։ Տիկին Մարգարիտ, ունենք ստանդարտներ։ Իհարկե կան սանդեկան նորմեր, կան հանրային սննդի հիգիենային վերաբերող եւ տեխնիկական կանոնակարգը կա, որը վերահսկողություն է անում։ Փոքրիկ միջամտում տեխնիկական կանոնակարգը հանրային սննդի ծառայությունների ոլորտի եւս ուժը կորցրած է ճանաչվել, որով սահմանվում էին հանրային սննդի կազմակերպությունների գործունեությանը ներկայացվող մի շարք պահանջներ։ Ինչեր են բարձվում, շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, մենք կարճատև դադարից հետո կշարունակենք մարդկային գործունեությունը։ Խոսում ենք առողջ սննդի մասին, սննդի կարգավորման օրենսդրության մասին, գոյություն չունեցող արդեն լիցենզավորման մասին։ Ես հետաքրքիր անակնկալ ու վատ բաներ իմացա հենց այս բանի եթերում, շնորհակալ եմ իհարկե իմ հյուրերին։ Քիչ հետո տիկին Մարգարիտ հետաքրքիր է, կան ահազանգեր թունավորումների հետ կապված եւ ձեր կարծիքով այս ամիսներին առավել ինչի հետ է կապված սննդային թունավորումը։ Շատ ահազանգ է լինում մեզ, ինչի համար, գնացել եմ պիցցաանոց, կերել եմ պիցցա կամ չգիտեմ, շատ դեպքեր ենք ունեցել շաուրմայի, շատ դեպքեր ենք ունեցել աղացած մսով կարկանդակներից, երբ որ վատ է զգացել, այսինքն դա ոչ թե ինչ-որ սալմոնելա է, դիզենտերիա է, այլ կարող է պաթոգեն։ Դուք շատ ճիշտ եք ասում։ Հիմա գնում եք տեսնենք, որ համել սանիտարական նորմերը պահած չի։ Դրա համար Սննդամթերքի անվտանգության ծառայություն ունի, որի վերահսկողությունը մենք կողքից տեսնում ենք մի բան, որ գնում ենք հետո էլ սանիտարական նորմն ենք տանում, ասում ենք այս խոհանոցում սանիտարական նորմը պահած չէր, սխալ արվում, շատ դեպքերում ընդհանրապես ոչ մի բան չի արվում, որոշ դեպքերում էլ գործողությունն արվում է լրիվ սխալ փիլիսոփայությամբ։ Շատ հաճախ ռեֆորմը բուրգը երբ որ կառուցում են, երբ որ բուրգը սկսում ես կառուցել սխալ ուղղությամբ ներքևից վերև, անպայման քեզից քանդվելու, բուրգը սենց տեսք ունի, բուրգը չի գալիս սենց շարել։ Տիկին Դաշտյան, մսի մասին կխնդրեի արդեն ամփոփելով խոսեք, ճիշտ է շատերը նշում են, որ սա տեղական արտադրության միս է, սակայն մենք գիտենք ներքին կարգով, որ այդպես չէ։ Ես կխնդրեի ասեք մսի որակական հատկանիշների մասին։ Գիտեք, մսի որակական հատկանիշի մասին խոսելիս պետք է կենթանության օրոք սկսենք։ Առաջինը, ինչպես է պահվել, ինչպես է կերակրվել, նայել աչքերի մեջ այո, եւ հասկանալ իր տրամադրությունը։ Ահա, հիմա սկսենք ամենակարևոր կերակրումից վերջացրեցինք եւ անցնենք նրան, թե ինչպես է այդ կենթանին սպանդի ենթարկվել։ Նախկինում կար նախասպանդային խնամք, այսօր դա իսպառ վերացել է, բայց դա ամենակարևոր գործոններից մեկն է, որի հետևանքով միսը կարող է աղտոտվել, որովհետև կենթանիների նախասպանդային խնամքի ժամանակ 2 օր միջև սպանդի ենթարկելը չէին կերակրում, այսինքն մաքրվում էր աղեստամոքսային տրակտը եւ այդ բոլոր պաթոգեն աղտածին միկրոօրգանիզմները դուրս էին գալիս։ Իսկ հիմա դա չկա, գյուղացին ասում է այս կենթանին այսօր ոնց որ մի քիչ ենչի տանեմ սպանդի ենթարկեմ, միսը վաճառեմ։ Եվ հաջորդ հարցը իհարկե սպանդը կազմակերպեցինք սառնարանային մշակումը, դա չի արվում։ Շատերը օրինակ չգիտեն, որ միսը չպետք է տաք վիճակում տալ սպառողին, թարմ վիճակում, որտեղ ինքը այդ ժամանակ ընդհանրապես ոչ մի օգտակար հատկություններով օժտված չի, պետք է սպասել հետմահոփայտացում անցնի, ասենք դա կարող է տևել 1 օր կամ 12 ժամ, եւ դա բնականաբար սառնարանում է կախված ինչ ջերմաստիճանում են պահում, արդեն բուն հասունացման ժամանակ նոր մենք կարող ենք սպառողին տալ բեռնախցիկով եկող տաք միս, որը ճանապարհին անցնում է հետմահոփայտացումը եւ շատ վտանգավոր արդեն փուլում է ինքը։ Իհարկե, ես որ մի քիչ էլ ձեզ լսեմ, միանգամից կդառնամ բուսակեր, որովհետև սպանդ իրականացնել եւ հետմահոփայտացում։ Ուղղակի պետք է բոլորս դիմենք, որ սպանդանոցները նորից վերազինեն, գիտեք, շատ ցավալի է, որ գնում ես, տեսնում ես եւ ամբողջ այդ հսկայական մսի կոմբինատը քանդված վիճակում է եւ մեր այդ սպանդանոցը չի գործում, կարելի է վերազիննել, կարելի է սանիտարահիգիենիկ վիճակը պահել, անասնաբուժերի քանակը ավելացնել եւ հետաքրքիր է, մենք ու մենք ասում կարելի է ամենամեծ զավեշտն այնտեղ է, որ ամբողջ աշխարհը գնում է առաջ, բայց հիմա մենք խոսում ենք այնպես բաների մասին, որը մեր սպառողի համար կարող է թվալ, թե հա մենք դրան մի 100 տարի հետո ենք հասնելու, այն դեպքում
երբ որ ընդամենը 15-20 տարի առաջ, չէ, մի փոքր ավել արդեն, այ 25 խորհրդային տարիներ, մենք այս ամենը ունեցել ենք, այսինքն մենք խոսում ենք ոչ թե մի բան, որ պետքա ձեռք բերենք, որը մեր համար, չգիտեմ, եվրոպական ինչ-որ ստան, չէ, ընդամենը մենք պետք է հետ բերենք կորցրածը, ընդամենը պետք է մի բան, մի հոգին չաշխատի 70 հոգու տեղ, մի հոգու 70 հոգու տեղ կարա մի տարի աշխատի։ Բաբկենի խոսքից հետո Տիկին Մարգարիտ կխնդրեմ դուք էլ ամփոփեք, միայն ինչև այդ սնունդ պատրաստող ձեռնարկությունների գործունեության նկատմամբ հսկողություն են իրականացնում Երևանի քաղաքապետարանը, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը եւ հարցին առնչվող տարբեր այլ կառույցներ էլ կան իրենց լիազորությունների շրջանակում, սակայն Երևան քաղաքում վարչական շրջանի տարածքում հանրային սնունդ կազմակերպելու եւ իրացնելու թույլտվությունը տալիս է վարչական շրջանի ղեկավարը, այսինքն չկա լիցենզիա, չկա մարդ, որ վարչական շրջանի ղեկավարը կարող բոլորին չհասկանալ սննդից եւ տալ իրավունք մարդուն սա նամակներ քաղաքապետարանից, ես իհարկե շատ մի քանի դրվագ ընթերցեցի, Տիկին Մարգարիտ ամփոփելով։ Գիտեք, մենք բացի հանրային սննդի ունենք նաեւ այնպիսի թունավորումներ արձանագրված, որոնք տան պայմաններում են պատրաստվել։ Օրինակ ունենք, որ բնակիչներ, որոնք խաշլամա էին պատրաստել եւ մսից, այո, խաշլամա։ Խոսքը արդեն պահպանման մասին է։ Այո, խաշլամա հենց սպանդը իրանց տանն էին, սեփական տուներ իրանց տանն էին կատարել եւ ուրեմն խաշլամայից հետո հունավորումներ, բռնկում եղավ, այսինքն ասեմ sense։ Կային նաեւ դե բռնկումներ, արդեն ասացի, պիցցայից եւ տարբեր հանրային սննդի կազմակերպությունների աղցաններից, հատկապես շատ է լինում այ հավի մսով, մայոնեզով համենված։ Ինչ եմ խորհուրդ տալի, որովհետեւ բոլոր տեղ հիգիենայի պայմանները չեն պահպանում։ Հիգիենան դա մենակ մաքուր sense աչքի տեսանելով չէ։ Պետք է ձեռքերը լավ լվանան, երբ որ շփվում են երբեմն լվանան, օճառով լվանան, որովհետեւ շատ ժամանակ հենց նենց լվանում են ու իսկ նման պայմանում ես տեսել եմ ոնց են կանանչին մշակում, ոնց են լվանում կանանչին գիտեք, այո, մի թեթև sense ջրի մեջ եւ կտրտում են, օգտագործում են այդ գամբուրգերների մեջ հումմտ, եթե փոքր տաղավարա, տեսեք, նույն տեղը եւ միսն են մշակում եւ տարբեր բանջարեղեններ են մշակում, պարզ է որ աղիքային ինֆեկցիաների աղբյուր է դա։ Տիկին Մարգարիտ, շնորհակալ եմ, պարոն Վարդան։ Իհարկե հանրային սննդի դաշտում կան խնդիրներ ծառայությունների մատուցման։ Մենք խոսեցինք որոշակի իրավունքի գործունեության բացակայության կամ մի շարք համապատասխանության գնահատման ընթացակարգերը, որոնք նախկինում ներկայացվում էին հանրային սննդի ծառայությանը, հիմա չկան։ Սակայն դա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում չկան խաղի կանոններ։ Դրանք իհարկե սահմանված են։ Դրանք սահմանված են կառավարության որոշումներով, օրենքներով եւ անդրադառնալով մեր ազգաբնակչությանը եւ մեր հաղորդման ամենասկզբում հնչեցրած մտքին, պարոն Պիպոյանի, մեր առաջնահերթ կարևոր օղակը հանդիսանում է սպառողը։ Սպառողների պաշտպանության մասին օրենքով նա իրավունք ունի ստանալ տեղեկատվություն ծառայության մատուցվող կամ ապրանքի անվտանգության որակի վերաբերյալ։ Եվ մեզ ներկայացված տեսանյութում լրագրող կամ ցանկացած շարքային սպառող մտնելով, դուք հարցեցիք, կարող է մտնել խոհանոց։ Խոհանոց մտնել ուղղակի չի կարող, բայց երբ որ նա այնտեղ ստանում է ծառայություն, օրինակ սննդի տեսքով, նա կարող է պահանջել ապրանքի ձեռքբերումը հավաստող փաստաթղթեր, կարող է պահանջել ապրանքի պահման պայմաններ, կարող է պահանջել օրինակ վիզուալ արտահագուստի կեղտոտություն, օրինակ սեղանների մակերեսի ոչ հիգիենիկ պայմաններ եւ դրա վերաբերյալ պարզաբանումներ։ Եթե այդ խնդիրը կա, սպառողը ուղղակի կարող է դուրս գալ տվյալ հանրային սննդի կետից եւ օգտվել այլ շատ ավելի բարվոք եւ պատշաճ պայմաններից։ Բայց մենք հանրապետությունում ունենք իրավիճակ, երբ որ կա գիտակցության եւ որոշակի ձևավորված կարծրատիպի հարց, որովհետեւ մենք չենք բարձրաձայնում խնդիրը շատ դեպքերում պատկան մարմիններին որպես սպառող, որովհետեւ ամաչում ենք նմանատիպ բաներից եւ դրա արդյունքում մենք ունենում ենք թերի վերահսկողություն։ Ես շատ ուրախ կլինեմ որպես պետական աշխատող, որպեսզի մենք բոլոր նմանատիպ դեպքերը այ ձեր լրագրողը երբ որ տեսանյութը արել էր, տեսանյութը անելուց հետո ուղարկեք օրինակ սննդամթերքի անվտանգության պետական ծառայություն եւ մենք մեծ հաճույքով համապատասխան գործողություններ կանենք եւ ոչ միայն կանենք, այլ նաեւ հանրությանը կիրազեկենք դրա վերաբերյալ լրացուցիչ ինֆորմացիայի տրամադրումը։ Անկախ ամեն ինչից ես ուզում եմ ձեզ առանձնահատուկ ասել շնորհակալություն, որ դուք այսօր եկել եք։ Դա խիզախ քայլ էր։ Ես իսկապես շնորհակալ եմ, մանավանդ որ արժի ծափարել, մանավանդ որ
Շատերը գերադասում են լռել, որպեսզի ինչ-որ մի երևույթ փաստ ոչ հետաքրքիր թեմա, անցնի եւ գնա, սակայն դուք այսօր փորձում եք տալ մեկնաբանություններ, բացատրություններ, սակայն ես ընդունում եմ, որ սպառողը պետք է լինի շատ հետևողական եւ ուշադիր, սակայն ես չեմ հասկանում, թե ինչու պետք է սպառողը անի կառավարության գործը մեծ առումով, ինչու պետք է օրենքները ստեղծվեն մնան սեղանին, կամ ինչու պետք է անգամ ստեղծված օրենքները հանվեն, կամ լիցենզավորման խնդիր չառաջանա սննդի հանրային սննդի մատակարարող օբյեկտների համար, երբ որ ես որպես սպառող ամեն վայրկյան հենց ամենաթիրախային կետից եմ օգտվում։ Սննդի հանրային կետերը պետք է լինեն հստակ վերաստուգվող, վերահսկվող, լիցենզավորված եւ շատ սահմանափակ քանակությամբ, որովհետեւ երբ որ դրանք սնկի պես աճում են, իսկապես այստեղ արդեն վերահսկումն էլ է դառնում անհնարին։ Եղեք ուշադիր ձեր եւ մասնավորապես ձեր փոքրիկների նկատմամբ։ Կհանդիպենք։